Ken Zerasa, Erku Tarin Demasa, Vesa, Vesa, Irekoris Estasa, Irekoris Moskva, Institutits Federva, Halal Kuchi Terasa, Vahta Sudara, Arabotin Naskes Tarekova in Kamatun, Tarek Rejume, Komoda Kachana Saram, the Netsikan Velatsu, Koreskes Harsana, Bats, Chesterum, Kesvanda, Mesmakesu, After Buzumiki Jarhaines, Nasasi Shumes, Rumi Shapatara, Ekelechas Anotain, I get Zanot Officer and Horror Dem Problem Chica, but since I got just a numbers Chastuka, Iskaluka, Sotsara, Sunitskasaf, Uglavi Praho, Ingamis Hapotu Meches, Bats. Մնացածը հապայի է, ադե ու չես գրի, որ նոր ես խուբախտից էլ խուբախտից է, որ հելել ես թոքավոր մեզ բրնց ոշն պլացում ռազգոտ, կապը պեմ ծանոտ, լոգ շարայողական, լոգ շա ընդը ճիշտ է, երկում են էկո հոքով պոստը ճիշտ ու մոտի գյուղը պտենք Քաղաքում չգիտեմ ոնց, ստեղ պապի չուլոյ գնսում Ապե չէ լուր չգրեմ, որպես ամ կարապտում եմ Ամճան կարապտում եմ, քեզի վեշնի երազուն տելում եմ Կես տարվա ծարերով տղա եմ, արդեն կես մարդ եմ, մի քիչ չաղացել եմ Բայց ովշի վավշի չեմ փոխվել Ձևլի նամակ եմ գրում, մեր մեկ է ստանում Մի երկու նկար եմ դնում, բայց տեքստը չեմ փոխում Երկու հոգու հետ կարանցինի վաղ ծանոթացա Տենց էլ հետները մոտիկացա ընկերացա Մորացաս եմ, ես քաղաքում էի ծառայում սրտուց Մի ամիս էլ չի անցե, որ պերևոտ են արեստե Ստեփանակերտի 1000 անոնց չաս Դիվիզիոն բեսա մուստապ խրած Զուքարանում երկու մաքուր տեղս քտու ոդեն ես չէ Պլուչը սովորես կամ բանը կնգնես Մամջա, պապջա, վրաջան հանգիստ էլ եք դիմացեք Տղեքին բարևեք, ընկերու հուս ընգսեք Ասեք որ համբել են, պրծնում եմ քիչ մնաց Մեկ ու կես տարի էլ ծառա եմ ու պրծավ գնաց Այոս բանա Յոթամիսը մեր չաստում ոչ մի փոփոխություն չկա Եթե մեծ տուլիկա գալի սաղվաշտը վրեն է Եթե նորմալ սիգարետ չի ըլնում ծխածներես կպկ Օֆիցերները գալիս են ներվերես գզում են ուզում ես դոշերից հավքես դնես պլացի վրա տաշես Ասուտա կծես վերջում եք անես ասես արայ մրաս Օֆիցեր եղել ես օֆիցեր կմնաս Որ առանց ծանոթ առանց բրախո պիտի ստիպաս նստես սպասես միջև հենես Պոստ պոստում դզում մա պոստում գլխիդ մարդ չկա Պոստում կոֆե արագ դաժը տելևիզոր կա Յոթամիսը լրացել ա պտի էդ ամտուն Տղա կամանդիրս ու վալիցին ինչի գրում Կամանդիր չէ կամանդիր թողեք էդ ամտուն Փողես ուզում փող չունեմ Ալայան ասում Ախպեր օդբուս չտվին Ես տիրոշմերը Թարսի պես է Ղարաբաղա Սամավոլգի ձև չկա Մեկա իմը արի մեկա հելա թռա Չամպին է պալի տեղը բախտը չբերես գուբախ Բանակում խել չկա բանակի խելը Որն ամենակ են որ ինչ ջուղի մարդաս ես ճես տենա Մեկը տապ պշտովա մեկը գժի թղթովա Մեկը լա մարդա մյուսը մարդա կերա Մեկը համես տղա մյուսը բոպտի տղա Մեկը կս զսողա մեկն էլ կս զողա Ախպեր ես ա մեր բանակը ուզում եք ծառայք Լուրջը փախեք ես երկրից կամ ես սովորեք Մեկ ու կես տարի անցավ գրաժդանսկի կյանքը մոռացվավ Լրիվ փոխվել եմ տարօրինակ մարդ եմ դարել Կանաչ գույնը աչքերիս վրա ինչ որ բեսամ տազդում է Երկինք չեմ կարում նայեմ աստղ եմ տերում Ու մեր պես ժուրնալը բացում եմ տգլոր աղջիկ եմ տնում զգում եմ մարմարիս վրա ոչ մի բանը չի փոխվում Գազարմում ոտերի հոտից հանգիստ քնում եմ շորերից ոչիններին արդեն անուններով գիտեմ 100 օր ամնաց է 100 դաշան օր ու վալյանտի սորը երազում գալիս է ամեն օր դետտիս կառանցինի էներգու տղեն երկու թափ օրբուս քելանեկան ու գժվար մեկին տնեցիկ դասավորին հոսպիտալ լուսինը չգիտեմ ոնց արին կամ իսավա տարի մնում եմ մենակ ես ոդնեփ կես եմ քշում ամեն օրը հաշվում եմ ու ճնջում մի օր է զարթնակ կալենդարս բացի ու տեսա ուրախությունից թռա պատոլոգին կպա ու վալյանտ եմ ըլնում, տղեք, եկեք դեզի միատ հաջող անեմ, ձեզ լավ նայեք բիլետս, վեկալա ու հելա, տանեցիկը սնգերույի սնգերերը սպասում են, իսկ ես կայնաս նայում եմ, ոնց եմ ալատոբերում, տղեք ճանձեց հավը տանեմ ձեզի բարի ծառայություն